Երբ Կիևում զարգանում են քաղաքական իրադարձությունները, որտեղ ընտրում են նոր վարչապետ եւ կառավարություն, Ռուսաստանը 90 կործանիչ է ուղարկում դեպի Ուկրաինայի հետ սահմանը, ըստ որոշ տեղեկությունների ապաստան տալիս վտարված նախագահ Յանուկովիչին ու կանգնում պետական շենքերը գրավող ռուսաստանամետ զինյալների կողքին։ Երկրում, որտեղ խորն է բաժանումը ռուսամետ եւ եվրոպամետ հայացների տեր ժողովրդի միջև, որտեղ նոր վարչապետը հայտարարում է, թե Ուկրաինայի ապագան կապված է Եվրամիության հետ, 150 000 թվակազմով ռուսական զորքերի կողմից իրականացվող զինավարժությունները մեծ վտանգ են ներկայացնում Ուկրաինայի ներքին կայունությանը։ Ուկրաինայի նախագահի պաշտոնակատար Օլեքսանդր Տուրչինովը դատապարտում է Ղրիմիի պետական հաստատությունների առումը, այն համարելով հանցագործություն ընդդեմ Ուկրաինայի կառավարության և նախազգուշացնում, որ Ռուսաստանի կողմից որևէ գործողություն Ղրիմում կդիտվի որպես ռազմական ագրեսիա։ Յացենյուկը ի դեպ վայելում է ԱՄՆ-ի աջակցությունը։ Պետքարտուղար Ջոն Քերին նախազգուշացրել է Ռուսաստանին, որ Ուկրաինայում որևէ ներխուժում կլինի ողբերգական սխալ, իսկ հա Ռուսաստանի արտգործնախարարությունը մտահոգություն է հայտնում Ուկրաինայում բնակվող ռուս ազգաբնակչության համար և երդվում պաշտպանել նրանց շահերը։ Ռուսաստանը, ասված է նախարարության հայտարարության մեջ, խիստ և անզիջում պատասխան կտա օտար երկրում բնակվող իր հայրենակիցների իրավունքները ոտնահարվելու դեպքում։ Երկրի ներքին գործերի նախարար Արսեն Ավակովը հրահանգել է ոստիկանական ուժերին շրջապատել Սիմֆերոպոլը, որպեսզի, ասում է նա, բռնությունները չտարածվեն այլ հատվածներ։ Իրադրություն, որը ծանր կացության առջև է կանգնեցնում նոր ղեկավարությանը, որն ունի ոչ միայն ներքին այս լարվածությունը մեղմելու մեծ խնդիր, այլ նաև տնտեսությունը ոտքի կանգնեցնելու պարտավորություն։ Եթե պատահի, որ այս վիճակը շարունակվի երկար և մարդկանց կյանքը ավելի դժվար հուն մտնի, հարց է, թե ինչ կպատահի նոր կառավարությունում։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։